Արդեն անում եք այդ մեթոդը ու օգուտ չի տնում։ Վաղուց, ցավը տանեմ, վաղուց։ Իսկ փորձել եք առանձին ապրել։ Առանձին, հա, փորձել ենք ապրել մինչև ամուսնանալը։ Այո։ Բայց էլի լավ չէր։ Հասկացա, Հա, լավ։ չէ, նորմալ չէր դասավորվում ոնց որ սա։ Հասկացա։ Նայեք, հոգեֆիզիոգնոմիկա տարածականությունը ամփոփվածության մեջ գիրքը կարդացել եք։ Ֆերդինանդ Հովակիմյան։ Կարդացել եք։ Էդ ո՞վ է։ Էդ ես եմ, հեսա գիրքը 4500 դրամ, կարող եք գնել եւ ձեր խնդիրները կլուծվեն։ Այ Ֆերդինանդ ջան, 30,000 տվինք, մտանք մոտդ, մի հատ ուզում ես գիրք նաղդես վրես։ Ես չեմ նաղդում, ես փորձում եմ վաճառել, բայց չկպավ։ Մենք կարդալ չենք սիրում, աման, շնորհակալ ենք, ուրիշ մեթոդ։ Ուրիշ մեթոդ։ Ձեզ պետքա կենդանի պահել։ Մենք պահում ենք Հենա պահում եմ կենդանի։ էլի։ Հələ ձեր կտրի։ Մենք պահում ենք թութակ, կերա, կատու։ Չէ, չէ, ձեզ տենց բան կենդանիներ պետք չեն, ձեզ պետքա շուն։ Շուն։ Հենց չիխուախուա, հենց 3 ամսական, հենց սպիտակ, ձակ։ Ախպեր, այդ կոնկրետ այդպես շուն ո՞ր դուց ճարեմ։ Ես ում եմ։ 700 դոլար։ Այ, դե տեսել եմ, էդի կռիսի պես շուն։ 700 Արա, ինգե չեմ ջոկում, մենք եկել ենք հոգեբանի մոտ, թե շու կա։ Շուն ա ծախում, գիրք ա ծախում։ Լավ, ես հասկացա ձեզ ոնց կարող ենք օգնել։ Ոնց։ Ձեզ պետքա նորություններ։ Նորություններ, նայում եմ նորություններ։ Չէ, չէ, տենց չէ։ Մենք պետք է փորձենք ձեր անկողնային կյանքը հետաքրքրացնել։ Ամաչում ենք։ Կերպարներով փորձում ենք։ Կերպարներով էդի ոնց։ Դե օրինակ, դուք լինեք ոստիկան, իսկ դուք լինեք հանցագործ։ Հա։ Էդի բայց ոնց, չջոգի ես։ Չհասկացաք։ Լավ։ Դուք լինեք բժիշկ, դուք լինեք պացիենտ։ Հա։ Հա, չէ, հա։ Դուք լինեք սերիալ, դուք լինեք արանքի գովազդները։ Դուք լինեք Lamborghini վարորդ, դուք լինեք հետևից 06-ով խփող վարորդ։ Բան չի ասում։ Դուք լինեք տերմինալով վճարում անող, դուք լինեք 400 դրամ միջնորդավճար, ոնց բացատրեմ։ Հա, յանի։ Բա տենց ասա։ Դուք լինեք չոբան, դուք լինեք, չէ, այդ ուրիշ օրինակ։ Հա, կերպարներով, մի խոսքով տենց որ ասիր կերպարներով մի անգամ բան ենք արել, փորձել ենք, չի ելել, լավ չէ լավ։ Ինչի։ Ասեմ, ինչ էր ինձ առաջարկում։ Մենք մի անգամ փորձել ենք, ինքն որոգայթի Հովոն էր, ես էլ դժվար ապրուստի Էլենը։ Բայց էդի չեղավ, չեղավ։ Ինչու չեղավ։ Որտեւ տարբեր սերիալներից ենք դուգայատան։ Հա, չէ լավ։ Համե տարիքային ոնց որ Հովոն մեծ էր, Էլենը։ Հասկացա։ Չէ, դու ինձ ջահել ես, հա։ Կերպարները անցանք առաջ։ Իսկ փորձել եք ավելի տենց էքստրեմալ տեղերում զբաղվել սիրով։ Ոյ մեղայ Աստծո։ Օրինակ որտե՞ղ։ Օրինակ լիֆտում։ Հա, էդի փորձել ենք։ Ու Ու կողքի մարդիկ ասին, «Օ, դուք վատ չեք, արա»։ Էլ եք ռադել։